Ինչ ակնվանում է։ Ինչ ակնվանում է։ Համազվանում է։ Նման խելի է, վլե է, մանա խողութին, ասլեմ է, մարա, պանիշտը սմմը, ու ակյա, ոնգի է։ Դնան ու ուղա, դնան, Մուհամմադ Քոդր պանան, Սուրխան դարյոդան, դիպ պանան, ինկլան պանան դզոտիմ, կուրդ միլիոնցը, ոնգի, ալլոհ ակյվար, դարա։ Mənim üçün qatılımda kit vardım, əşək otursun, qalda cavab verildi. Bitti, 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 bitti.